Ծանր կանչ, երեխայա եւ այլ կանչեր մենք գնում ենք, մենք չենք կանգնելու։ Տեսա շտապօգնության իսկական կրանք։ Կանչերին մենք գնալու ենք, բայց մենք անում ենք էլի մեր ակցիանը։ Բնականաբար եկան հավաքին մեր բալանները։ Շտապօգնության 6-րդ ենթակայանի մեքենաների վարորդները վաղ առավոտից Բողոքի ակցիայի սկսել։ Պահանջում էին վերանայել աշխատավարձը, աշխատանքային գրաֆիկը։ Հայտարարեցին, եթե ակցիայի ընթացքում ծանր կանչ ստանան, կգնան, բայց ենթակայանի վարիչը հավաքել էր մեքենաների բանալիները։ Չի գնում, չի գնում։ Ասում են ծանր կանչի դեպքում կգնա։ Բայց ես ձեզ ոնց բացատրեմ։ Հիմա եթե կանչ լինի, բանալին տան կգնա։ Այո, ծանր կանչ լինի, կգնա։ Կանչերը լինում էին, բայց մեքենաները կանգնած էին մնում։ Վարորդները պահանջում են հանդիպել քաղաքապետարանի ներկայացուցիչի հետ։ Ավելի ուշ 6-րդ ենթակայանին միացավ 7-րդը։ Հանդիպան եկան ընկերության ներկայացուցիչները։ Մեկ շաբաթվա ընթացքում, որ ամենուր մեզի չասեն, դա հայտարարում ենք պատկան մարմինների կարծիքը եւ հնարավորությունները։ Այդ կապ է քննարկվի։ Ժամանակ կա դրան։ Ձեզ ասեմ, 2021 թվականի բյուջեն ստեղծված է առողջապահության գործակալության հետ պայմանագրերը կնքված մենք հստակ նոյեմբեր-դեկտեմբեր ամսին հնարավորություն չունենք աշխատավարձ բարձրացնելու, եթե հնարավորություն լինի 22 թվականի հունվարի 1-ից։ Շտապօգնության վարորդները վերջին անգամ 2019-ի նոյեմբերին էին բողոքել նույն խնդրով։ Վարչապետի հրամանով աշխատավարձը բարձրացրել էին 10%։ Հիմա աշխատավարձի բարձրացումը թվերով։ Մինչև հունվարի 1-ը 1 հերթապահության համար ստացել են 11,000 դրամ։ Բարձրացումից հետո ստացել են 12,000 դրամ։ Այս գումարի մեջ չեն մտնում պահումները, այսպես ասած սավարորդների մաքուր աշխատավարձն է։ Անձինք, որը եկել են աշխատելու, այս հիմնարկում դիմում են գրել, որպեսզի աշխատեն։ Ծանոթացել են պայմաններին, աշխատանքային պայմաններին, աշխատավարձի չափին, կնքել են պայմանագիր։ Ես հասկանում եմ, հիմա կապված պանդեմիայի հետ մի քիչ աշխատանքները ծանրացել են, բայց մեր աշխատանքային կանոնակարգով վճարումը կատարվում է ժամային աշխատավարձով եւ որևէ սահմանափակում մենք չունենք, թե անձը քանի կանչ պիտի կատարի։ Ձեզանից ոչ մեկը չի աշխատելու այսօր։ Ես մի հատ խնդրում եմ բոլորը, ով այսօր աշխատում, հաթաթ ասեք, չի աշխատելու, հա՞։ Չեք աշխատելու, չէ՞։ Դե ուրեմն մենք էլ ստիպված եսա կլինենք, այս մեքենաները ստեղից տանենք, մարդ հրավիրենք, որ նստեն աշխատեն, որ ազգաբնակչությունը չտուժի։ Ավելի ուշ վարորդներին միացան շտապօգնության մի քանի բժիշկներ։ Ակցիայի մասնակիցները շեշտում են, աշխատում են գերծանրաբեռնված, սպասարկում են եւ կորոնավիրուսով վարակված եւ այլ պացիենտներին։ Ժամը 5-ին կամ կանչ են տալիս, ասում են եկեք մի հատ մեր թոքերը լսեք կամ ինչ որ sense հիմարություն է, չեք կարող պատկերացնել էլի, կամ կանչա տալիս ինչ որ մեկը իր վարձկանը, որ իր վարձատուին, որը որ տունա վարձ է իրանից, իրան տանից հանելու, տեղափոխելու հիվանդանոց, թե ինչա իր տանից հոտ է գալիս։ Շտապօգնության տնօրենը նշում է, որ չի խաթարվել ընկերության աշխատանքը, 45 մեքենա հիմա գծում է։ Ընդունվելիս ընդհանրապես յուրաքանչյուրոք հետաքրքրվում է, թե ինչ աշխատավարձով է աշխատելու, եւ ընդհանրապես իրենք, երբ որ ընդունվում են, ինչ որ մի որոշ ժամանակաշրջան նաեւ ոնց որ պրակտիկայի նման բան են անցնում, որ հասկանան շտապօգնության աշխատանքը, ինչքանով է ծանր, ինչքանով է այդ աշխատանքը իրենը եւ այլն եւ այլն։ Այնուհետեւ նոր ընդունվում են աշխատանքի։ Ակցիայի մասնակիցները նշում են, չեն աշխատելու այնքան ժամանակ, մինչեւ իրենց խնդիրը լուծվի։ Քաղաքապետարանի մամուլի խոսնակ Հակոբ Կարապետյանն էլ ժամը լրատվականի հետ զրույցում նշեց, քաղաքապետարանի տեսակետը ներկայացնում է նաև շտապօգնության տնօրենը։ Ալադավթյան, ժամը լրատվական։